Հարգելի հետևորդներ, առաջարկում եմ բաժանորդագրվել Բարյախորժակ Facebook-յան փակ խմբին և կիսվել ձեր առօրյա բաղադրատոմսերով։ Լինելու է շատ հետաքրքիր լիանակ ընկերներով իմ կողմից։ Հղումը կլինի այս և մնացած բոլոր տեսանյութերի ներքևի հատվածում։ Ողջույն բոլորին, հարգելի հետևորդներ, այսօր, ինչպես եւ խոստացել էի, պատրաստելու եմ Եփովի կրեմը։ Կներկայացնեմ Եփովի կրեմի այս պարզագույն տարբերակը, որը անկասկած ձեզ դուր կգա, կստացվի շատ համեղ եւ շատ հեշտ պատրաստելու համար։ Անցնենք գործի, պատրաստվող տարայի մեջ առաջնահերթ կլցնենք ձուն եւ շաքարավազը։ Մի փոքր կխառնենք եւ կսկսենք հարել հարիչի միջոցով։ Մի փոքր հարելուց հետո ավելացնում ենք վանիլինը եւ շարունակում ենք հարելը։ Մեկ րոպե անց զգուշորեն ավելացնենք ալյուրը։ Եվս մեկ րոպե անց քիչ-քիչ ավելացնում ենք կաթը։ Այս ամենը շատ լավ հարում ենք։ Հարելուց հետո լցնում ենք պատրաստվող կացայի մեջ և եփում ենք ամենամինիմալ կրակի ներքո անընդհատ խառնելով։ Եվ անընդհատ խառնում ենք մինչև զանգվածի պնդանալը։ Ահա տեսեք, հեղուկը քիչ-քիչ վերածվում է կրեմի։ Անցնում ենք մյուս գործողությանը, կրեմին ավելացնում ենք կարաքը և խառնում սկզբից գթալի օգնությամբ, որից հետո ամենավերջում զանգվածը հարում ենք հարիչով։ Սարվում է նրա համար, որ կրեմը լինի հարթ։ Ահա այսքանը մի քանի պարզագույն տարբերակ և դուք կստանաք անչափ համեղ Եփովի կրեմ։ Եվ եթե ձեզ դուր գա այս բաղադրատոմսը, կիսվեք այս բաղադրատոմսով, սեղմեք լայք, բաժանորդագրվեք իմ ալիքին և սպասեք իմ նոր տեսանյութերին։ Ձեզ հետ Խաչիկն էր, բարյախորժակ և մինչ նոր հանդիպում։